Ծանրերը հավաքվել էին որոշ թե ճանապարհի 2020 թվականի Քանի որ արչևում ամանոր է, այս առիթով քաղաքապետարանի նախաձեռնության Պորոջալար գյուղի Նարեկ Մանկապարտեզի երեխաներին տրամադրվեցին նվերներ տոպրակների տեսքով. Ինչպես գիտենք, բոլոր մանկապարտեզները հիմա հերավար են, ինչ մենք պետք է միջոցառում անենք հերավար կարգով, բայց քանի որ մեր քաղաքապետարանը Տիկին Անիվարդ Մոսոյանի նախաձեռնությամբ երեխաներին այս տարի անակնկալ էր պատրաստել, նվերներ էր ուղարկել, ու որոշեցինք, որ օնլայնը դարձնենք ստացանալ, քանի որ իմ մանկապարտեզի երեխաները քիչ են, մենք բոլոր նորմերը պահպանեցինք, առանց ծնողների մենք անցկացրեցինք այս միջոցառումը, այստեղ կային նաև մեր երեխաներին եկել էին ողջունելու մեր հուշարձանների պահպանման պետ Լովա Վարդանյանը, մեզ հետ էր նաև մեր տնօրեն Մարինե Եսայանը, շնորհակալություն ենք հայտնում բոլորին, որովհետև այսօր երեխաներին այսքան դժվար իրավիճակներից ելնելով, այսօր կոնե երեխաները մի քիչ ուրախացան, ուրախանան նաև այն երեխաները, որ գյուղերում կան մանկապարտեզ, թող այսպիսի միջոցառումները շարունակական լինեն, ասնի այս 2021 թվականը իր հետ բերի հաջողություն և առողջություն, ասնող 20 թվականը մեզ համար շատ դաժանդարի էր, հատկապես հայերի համար, մենք կորցրեցինք ամեն ինչ, սակայն գուզենամ, որ կոչ սեմանում, որ 2021 թվականը բոլորը խաղաղության կոչերով աղոտ բարձրացնեն, որ այլևս երկիր մոլորակը չտեսնի պատերազմը, չտեսնեն երեխաները. Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, հատկապես Անիվարդ Մոսոյանին։ Այս առիթով մանկապարտեզի սաները Նաիրուհի Չոբանյանի նախաձեռնությամբ անցկացրեցին փոքրիկ ամանորյա միջոցառում, պահպանելով համավարակից պաշտպանվելու բոլոր կանոնները։ Միջոցառմանը ներկա էր նաև Նինոց Մինդայի մշակույթի և սպորտի պետ Լևոն Վարդանյանը։ Այսօր Օջալարում անցկացրեցինք առաջին ամանորյա տոնահանդեսը մանկապարտեզի երեխաների հետ, հաշվի առնելով բոլոր այն հանգամանքները, այսինքն սահմանափակումները, երեխաները կանգնած են այն ձև, ինչպես պահանջում էին կորոնավիրուսի կարգավիճակով անցկացվելի մեր բոլոր միջոցառումները, և ընդհանրապես շատ հետաքրքիր և չափերով անցկացվեց այս տոնակատարությունը, երեխաները իրենք նույնպես շնորհավորելով բոլորին, ցանկացան միայն, որ ցուլը բերի մեզ առողջություն և խաղաղություն, այն ինչ պակասում էր այս տարի։ Քաղաքապետարանի և մանկապարտեզային համակարգի օգնությամբ կազմակերպվել էին տոնական փաթեթներ, որոնք հանձնվեցին երեխաներին։ Ընդհանրապես չի արգելվում, ասենք, այս ձևի տոնակատարության անցկացնել յուրաքանչյուր մանկապարտեզում, հաշվի առնելով այն, որ եթե երեխաների քանակ անցնում է 10-ից կամ 15-ից, այդ դեպքում ավելի լավ է անցկացնել կամ օնլայն, կամ հաշվարել այլ միջոցներ, ունենալով այս Օջալարում անցկացված միջոցառումը։ Գլխավորն այն, որ ոչ ոքի չէին հարուրած, ծնողները չկային, հանցատես չկար, երեխաները իրենք իրենց անցկացրեցին, շատ համեստ և գեղեցիկ, և ինչը կարելի է նկատել։ Նմանատիպ միջոցառում նախատեսում է շրջանի այլ մանկապարտեզներում նույնպես։ Պարտեզ երեխաներ ջան, ես եկել եմ հեռավոր սառցեր աշխարհից, դու քիչեք, որ դուք այնքան խելացի երեխաներ եք, որ ես եմ իմ թոռներին Անուշը այսօր ձեզ նվերներ ենք բերել։ Սիրելի երեխաներ, գիտեք, քանի որ մենք այս տարի չենք վարելու,
Հիմա կվարանենք ձեր նվերները, եւ գիրեք եմ երգ, այդ երգը որպես աղոտ կհասնի Աստծուն։